Գիտեք թե ով է ամենաշատ ստորադաս ունեցող հայ պաշտոնյան։ Ոչ, Հայաստանի վարչապետը չէ։ Աշխարհում կա եւս մեկ հայ վարչապետ։ Նրա կառավարած ապարատը շատ ավելի մեծ է, քան Հայաստանի պետական մեքենան։ Գլեդիս Բերեջիկլյան, ավստրալիահայ պետական ու քաղաքական գործիչ, երկրի խոշորագույն նահանգի, նոր հարավային Ուելսի վարչապետ, լիբերալ կուսակցության նահանգային կազմակերպության նախագահ։ Գլեդիս, ավանդույթի համաձայն ես հաղորդումը կսկսեմ զրուցակցիս արմատների մասին խոսելուց։ Որտեղացի են ձեր նախնորդները։ Ես ուրեմն ծնած եմ Սիդնի, Ավստրալիա, իմ հորս հայրս ծնած է Հալեբ, Սուրիա, իսկ մայրս Երուսաղեմ։ Եվ իրենք հաղթած են զատորեն Ավստրալիա, ծանոթացան Սիդնիի մեջ և անշուշտ ընտանիք կազմեցի։ Իսկ ավելի խոր արևմտյան Հայաստանի որ նահանգներում են ապրում։ Լավ, մեր ընտանիք ընդհանրապես եկած է Անտեբից և Խարպերտից։ Տոհմածառ ունեք։ Այո, շիտակը մեր ամերիկայի մեջ ասկականները որոշ բրբդուններին և իմ հորս հորը քիծը ստեղծված է մինչև 1852։ Բիրաջիկ քաղաքը, որ Բերեջիկլյան ենք մենք, ուրեմն Բիրաջիկ այդ քաղաքից արմատը բառը եկած է, ուրեմն։ Ինչ կնշանակի Բերեջիկ։ Չեմ գիտեր շիտակը, բայց Անտեբ քաղաքի շատ մոտ է և ուրեմն շատ հետաքրքրական է և որ որոշ հայր մենք, որտև իմ մեծ մայրս, մեծ հայրս փախան, ազատեցան Չարթեն, ուրեմն շատ բախտավոր ենք, որ մեր մեկ արմատը մինչև 1782 թվականից կարող ենք Ղազարոս Բերեջիկլյան 1852-ից ի դեպ։ Հետաքրիր է, այ ընտանիքում քաղաքականությամբ զբաղվող մարդիկ եղել են երբևէ։ Չէ, ոչ, չէ։ Անշուշտ կարծեմ ամեն հայ ընտանիք հետաքրքրված է քաղաքականության հետևանքով, որովհետև մեր պատմությունը, մեր սենքթեր քաղտելու պատմությունը միշտ ընդարգած է ճաշի սեղանի շուրջ ամեն հայ ընտանիքը խոսի քաղաքականության մասին, բայց պաշտոնապես ընտանիքը չէր հետևում քաղաքական աշխատանքներու, այո, կմասնակցեինք միութենական, ասենք մշակութային հարցերով և քաղաքի մեջ որոշ աշխատանքներով, սակայն քաղաքական գիտի վրա միակ ես եմ, ուրեմն անշուշտ հպարտ եմ ընտանիքիս իմ գործունեությանս, բայց այսինքն պատմական արմատ չկա այս քաղաքական աշխատանքի մեջ։ Դուք արվեստով էիք հետաքրքրված և նաև արվեստագետի կրթություն եք ստացել։ Այո, ուրեմն ես համալսարան ուսանեցա, հետո սկսա աշխատել բանկային մեջ, հետո բայց միշտ միտքս դրած էի, որ քաղաքական աշխատանքի մեջ հետևիմ և հույսով էի, որ կընդրվեի մեր նահանգի խորհրդարանի մեջ, բայց չէի երազել, որ թիվ մեկ տեղի կունենա և թիվ երկու, որ գլամ նախարար և ապա վարչապետ, ուրեմն մեծ առաջընկալ է ինձ համար և ինձ շատ լավ թասորվեց ցած է, որ եթե լավ աշխատիս, այսինքն միշտ հարադև աշխատիս և մաքուր ձևով աշխատիս, կարող ես ոչ պետք հասնել։ Քաղաքականությամբ Գլեդիս Բերեջիկլյանը սկսել է զբաղվել 1993 թվականին, անդամակցելով լիբերալ կուսակցությանը։ 3 տարի անց ընտրվել է կուսակցության երիտասարդական թևի առաջնորդ։ Աշխատում էր լիբերալների կենտրոնական գրասենյակում, կարևոր դեր կատարելով ընտրարշավերի ժամանակ։ Քաղաքական գործունեությունը Բերեջիկլյանը հաջողությամբ համատեղում էր ֆինանսական ոլորտում իր կարիերայի հետ։ Պատասխանատու պաշտոններ է զբաղեցրել Commonwealth Bank of Australia բանկի աշխատակազմում։ 2003-ին մեր հայրենակցուհին առաջին անգամ ընտրվեց նոր հարավային Ուելս նահանգի խորհրդարանի պատգամավոր։ Երբ 2011-ին լիբերալ կոալիցիան հաղթեց ընտրություններում, նա նշանակվեց արդյունաբերության, իսկ հետո տրանսպորտի նախարար։ Ավելի ուշ ստանձնեց նահանգի գլխավոր գանձապահի պաշտոնը, վերահսկելով $200 միլիարդ հասնող նահանգային բյուջեն։ 2014-ից 2019 թվականները Բերեջիկլյանը եղել է իշխող լիբերալ կուսակցության նահանգային կառույցի նախագահի տեղակալ։ 2017-ին միաձայն ընտրվել է կազմակերպության առաջնորդ ու մեխանիկորեն դարձել է նահանգի վարչապետ։ 2019-ին կայացած խորհրդարանական ընտրություններում Գլեդիս Բերեջիկլյանը համոզիչ հաղթանակ կրեց ու կրկին վարչապետ դարձավ։ Մեր հայրենակցուհին ղեկավարում է մեծ 20-յակի մեջ մտնող պետության խոշորագույն ու ամենահարուստ նահանգը։ Նա դասվել է աշխարհի 100 ամենաազդեցիկ կանանց շարքին։ Քաղաքականության մեջ մտակ հայկական այդ, հա, շրջանակներում ձեզ դրսևորելով։ Այո, անշուշտ ես կհաջողեի շաբաթօրյա վարժարան, կմասնակցեի սկաուտական քիծերու, երիտասարդական շարքերու, հայտատի հանձնախումբի, բոլոր այս աշխատանքներու կմասնակցեի, սակայն
ասենք բոլորով ինձադ են իմ քաղաքական աշխատանքներից։ Ուրեմն ես մաս կգազմ եմ ավստրալիո ազատական գուսակցության եւ ադ գուսակցության երիտասարդաց բաժնի ադնաբեդուհի ընդրվեցա մոտ 20 տարի առաջ։ Եվ ուրեմն ադերը սկսպունք իմ քաղաքական աշխատանքներից եւ անշուշտ այդ բաժնեն ետկը շրջանի խորհրդարանի անդամս եւ հրաժարեցավ, արի մներ որ ես ինքս հարաջ բերեմ եւ ապա 16-17 տարի առաջ ընդրվեցա խորհրդարանի անդամ։ Եթերքիրը կուսակցությանը անդամակցելուց ընդամենը 2 տարի անց դուք արդեն կուսակցության երիտասարդական թևի առաջնորդն էիք։ Այո։ Այդքան շուտ կարողացաք դες դրսևորել ու դες նկատեցին։ Որև հայր աշխատասեր են, ուրեմն հայրը թիվը, այո, աշխատասեր են եւ այսինքն չեն սիրել ժամանցնել բարամժամերով, այսինքն ուրեմն ես զարմանք պատճառեց, բայց շատ շուտ ժամանակին ծածկին կարողացա երիտասարդական բաժնի նախ ինչպես ասենք President of the Young Liberals ասենք, հետո այդ ձևով որոշ մարդիկ սկսան ինձ նկատել, ուրեմն երբ տեխնացությունս չէի խորհրդարանի անդամ դրվելու համար մեր շրջանի մեջ, կուսակցական անդամները ինձ զատեցին, բայց անշուշտ հետո պետք է ժողովուրդը քեզ ընդրե, ուրեմն ընդրվեցա եւ վստահեմ ձեզ շատ հետաքրքրություն պետք պատճառե, ուրեմն առաջին անգամը գար մոտ 56,000 քվարգող եւ ես հաղթեցի 144 գվեով, ուրեմն շատ փոքրամասնություն ունեի, բայց անշուշտ ներուն ծածկին ժողովուրդը ավել վստահ կսկար իմ կարողությանս համեմատ, ուրեմն հիմա շատ հանգիստ է իմ շրջանի աթորս, պետք է միշտ որդե վարճապետ եմ դակավին, պետք ունիմ իմ շրջանս ներգայացնել խորհրդարանի մեջ, ուրեմն թե վարճապետ եմ և թե կներգայացնեմ ադ 93 շրջանիր մեկից իմս է խորհրդարանի մեջ և պետք է բարդականություն ունենամ ադ շրջանալ ներգայացնելու։ Դժվար ազգանուն ունեք, ավստրալիացիների համար դժվար է երևի արտասանել, հա, երբեք չեն առաջարկել ձեզ մտածել ազգանունը փոխելու, օրինակ մեր մյուս հայրենակից ավստրալիայում քաղաքականությամբ զբաղվող Ջոզեֆ Հոկեյդոնյանը փոխեց ազգանունը, պարզեցրեց, հա, հոկի դարձավ, էլի հայկական բան կա իհարկե, իսկ ձեր ազգանունը ձեզ չի խանգարել երբեք։ Չիտակ է շատ դերը սկսնական շրջաններսին անպայման պետք է գրճատես մագանունը շատ երկար, ես էսի ոչ, եթե չնդրվեմ, չեմ ընդրվել, բայց անունս չեմ փոխել, այդ իմ որոշումս էր։ Մարդին մեջ այս տարի դեղ ունեցավ մեր ընդհանուր ընդությունները և անշուշտ մեծամասնություն կարողացի գրավել, ուրեմն այդ քիշեր ասի, որ կուզեմ ձեզի ցույց տալ համայն ժողովրդի մեր նահանգի մեջ 8 միլիոն ժողովրդի, որ կարող ես ունենալ երկար մագանուն, երկար ազգանուն և ըլլալգին և ընդրվել որպես նահանգի վարչապետ, որև առաջին անգամն էր որպես ոյվը ընդրված է որպես վարչապետ։ Եվ կարծեմ պատմության մեջ նաև չի եղել, որ ոչ անգլոսաքս մեկը ընտրվի վարչապետ։ Շիտակը եղած է, բայց Էրիկ Մարթեր եղած է իտալացի, որ շատ իտալացի կա մեր նահանգի մեջ, եղած է իտալացի ասկի առաջ, բայց ես առաջին դիգինն եմ այսինքն և առաջին ոչ անգլոսաքսն եմ։ Իսկ հայ լինելը ինչ-որ դեր խաղացել է երբևէ ձեր կարիերայում։ Անշուշտ, կարծեմ միշտ հայերս սպյուրքի մեջ մանավանդ միշտ կուզենք ներ մեր լավագույնը, միշտ հպարտենք մեր ընտանիքի արմատներու մասին, միշտ հպարտենք մեր բախությունով և կարծեմ միշտ ուղված ենք թեպի ցույց տալու համայն ժողովրդի, թե հայ ինչ կարող է անել։ Չէ, նկատի ունեմ այ ընտրողների համար, քաղաքական էլիտայի համար, ով է այդ հայ աղջիկը, որտեղից եկած է եւ պետք է մեզ ներկայացնի խորհրդարանում։ Շատերը, բայց շատերը չեն մտածել այն մասին, շատերը գնային բոլորին եւ գսեն կարող է ասանցը, կարող է իմ ցանկացած բաները կատարել, այսինքն մեր երկրի մեջ, ավստրալիայի մեջ նմանավան մեր նահանգը, իմ նահանգը ամենամեծ նահանգն է եւ աշխարհի 4 կողմից քաղաքացիներ ընդդեմ ամեն ինչ ասվոր գուզես 200 ասկից ավելի քոյություն ունի մեր նահանգի մեջ, ուրեմն մեր նահանգի մշակույթը այդ է, թե հոգեր ինչ է, որտեղից է գերես, ով է հայրդ, ով է մայրդ, ինչ է ասկանում, ավելի կարևոր է իրենց համար կարող ես իմ ընտանիքիս ցանկացածները օգտակար գտնել, կարող ես լավ որոշումներ տեղի ունենալ, կարող ես ուղիղ ճամփով գնել, այդ հարցումները կհարցնեն ընդդրողներին, բայց հիմա որ վարչապետ եմ, շատերը սկսած են ավելի հետաքրքրվել հայկական հարցերով, որտեղ դեսեն որտեղից է ասկանունդ, հետո կբացառեմ իրենց, թե ինչպես ընտանիքիս քաղտած է, ինչ պատճառով կախտած է, շատ հետաքրություն իրենց կպատճարե, ուրեմն վստահ մեր համայն ժողովուրդը ավստրալիո մեջ շատ ավելի տեղյակ է հայկական հարցերով։ Hi, I'm
Gladys Berejiklian. Gladys Berejiklian-ը Ավստրալիայում նահանգի վարչապետի պաշտոն զբաղեցրած առաջին հայն է։ Չենք սխալվի, եթե ասենք, որ այսօր նա ամենաազդեցիկ հայ կինն է աշխարհում։ Բոլոր իր պաշտոններում մեր հայրենակցուհին աջակցել է հայանպաստ նախաձեռնություններին ու ակտիվորեն նպաստել է ավստրալիական հասարակությունում հայկական արձի վերաբերյալ բանավեճի զարգացմանը։ Դեռ պատանեկան տարիքից ակտիվ մասնակցում է հայ դատի ավստրալիայի գրասենյակի գործունեությանը։ Նաև իր ջանքերի արդյունքում նոր հարավային Ուելս նահանգի օրենսդիր ժողովը ճանաչեց հայոց ցեղասպանությունն ու Արցախի ինքնորոշման իրավունքը։ 2013-ին Արցախ այցելելու համար Բերեջիկլյանը Ադրբեջանում պերսոնա նոն գրատա է ճանաչվել։ 2017-ի սեպտեմբերին Հայաստանի նախագահի հրամանագրով Գլեդիս Բերեջիկլյանը պարգևատրվել էր Մխիթար Գոշ մեդալով։ Շանթ Digital TV. Ներբեռնիր եւ դիտիր ամենօր։ Նորույթ շուկայում Դինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Ինչև վարչապետ ընտրվել է, դուք տրանսպորտի նախարարի պաշտոնն էիք զբաղեցել։ Այո։ Ինչու հենց տրանսպորտի ոլորտը ձեզ վստահեցին։ Դրա փորձը երբևէ ունեցել եք, տրանսպորտին առնչվող գործ արել եք մինչ այդ։ Շիտակը, երբ մենք opposition, երբ իմ գուսակցությունս կառավարություն չէր գազմած, ես արդեն մեր գուսակցության մեծ արդեն ինձ որոշել էր, որ այդ մասնակցության մեջ պիտի հետևիմ, ուրեմն 4 տարի նախքան նախարարը լալես արդեն ուսումնասիրած էի աշխարհի ստվերային կաբինետի ֆինանսների նախարար։ Ուրեմն նախարար ընդրվելու վարչապետը որոշեց, ով ինչ պաշտոն պիտի ունենա, ուրեմն այդ ժամանակին վարչապետը Սավլավ Գլադիսյան, դու պիտի լաս տրանսպորտի նախարարը և 4 տարի ժամանակ տեղի ունեցավ ադի, բայց շատ, այսինքն լավ ձևով կարողացանք փոփոխությունը ստեղծել մեր քաղաքներու և քյուղերու մեջ, լա ճամփաներով, լա գնացներով ի վայլեն և public transport-ով, և իսկ այդ ժամանակից հետո որոշեց վարչապետը, որ լամ քանցապահուին, ուրեմն եղա քանցապահուին նահանգին և հիմա վարչապետ։ Դե գանձապահը պարզեք, քանի որ դուք մինչ այդ բանկային ոլորտում աշխատելու հարուստ փորձ ունեիք, բարձր պաշտոններ եք զբաղեցրել բանկային ոլորտում։ Այո, բայց բավական երիտասարդ էի, մոտ 30 տարեկան էի, երբ 5 տարի աշխատեցա բանկի մեջ, այդ տարիքից համեմատ բավական լավ պաշտոն ունեի և շատերը ինձ գսեին, ախ ինչու աս հանքիս կյանքը պիտի ձգես և մտնաս քաղաքականության մեջ, պետք է շարունակես բանկի մեջ, կարող ես շատ բարձր պաշտոն հասնել, բայց նույնպես էլ ավելի շահեկան էր երևի։ Շատ ավելի, այսինքն նյութաբեսը ավելի էր այդ ժամանակ, քան թե ինչ որ հիմա կստանամ, բայց ես նյութաբեսի չեմ հետևիր, ադի չէ, ես կուզեմ կյանքի քանակությունս կստանամ ուրիշների օգտակար գտնվելով և միշտ իմ շրջիններուս կամ մեր քաղուցը նահանգը հարաճիտ բերելով, այսինքն ինձ մեծ քանակություն կվաճարի այդ մեկը։ Ձեր կարիերայի ողջ ընթացքում դուք իհարկե շատ ակտիվ կապ եք պահպանել հայ համայնքի հետ։ Ես պատկերացնում եմ ինչ ոգևորություն էր համայնքում, երբ դուք ընտրվեցիք վարչապետ։ Այո, շատ ուրախ եմ, անշուշտ, մեծ բարդությամբ, շատերի օգտակար գտնվեցան ինձ ընտրության ժամանակ, իմ շրջանիս մեջ կգտնվի եկեղեցին, ակումբներ, կազմակերպություններ, բավական քոյություն ունի իմ շրջանի մեջ, հիմա ուրիշ շրջաններում մեջ էլ քոյություն ունի հայկական աշխատանքներ, մենք թիվով քիչ ենք, բայց մեր աստիճանը շատ է Ավստրալիայում մեջ, որովհետև շատ կազմակերպված ենք, մեզ համար շատ դժվար է հայ լեզուն պահել, քրել կարդալը, և ադիկա մեզ համար բավական ժամանակ կսպարեք հաղութը հայ պահպանման կետնի վրա, հերավոր երկիրը մեջ սերուն թե սերուն լեզուն պահելը դրույն չէ։ Ուրեմն քաղուցը բոլոր ճանկերը գտապե այդ աշխատանքի հետևանքով, ունենք ամենօրյա վարժարաններ, շաբաթօրյա վարժարաններ, մշակութային, սպորտային կազմակերպություններ, որպեսի երիտասարդները բոլոր առիթներ ունենան հպարտ զգալու իրենց պատմության մասին, օրինակ ես ավստրալիացի եմ, սակայն շատ հպարտ եմ իմ հայկական արմատներովս, և այդպես կփոխանցենք մեր համայն ժողովրդի, մեր համայն նահանգի, որ իրենք հանգիստ զգան, որ այս անձնավորությունները կօգնեն իրենց երկիրը և երկրի համար գաշխատին, բայց սակայն
իրենց պատմությունը, իրենց ընդդենական արմատները հայեն եւ հպարտենակներով։ Ուրիշ հաջողությունների հասած հայեր կան Ավստրալիայում։ Շատ, շատ, շատ կան։ Ավստրալիայի հայերը ակտիվ են հատկապես քաղաքականությունում։ Փայլուն պետական ու դիվանագիտական կարիերա է արել Ջոն Հոքին, որի իսկական ազգանունը Հոքեյդոնյան է։ Պաղեստինցիների զավակը այժմ զբաղեցնում է Միացյալ Նահանգներում Ավստրալիայի դեսպանի պաշտոնը։ Նա եղել է Ավստրալիայի լիբերալ կուսակցության առաջնորդներից մեկը, ընտրվել է երկրի խորհրդարանի պատգամավոր, տարբեր տարիներին զբաղեցրել է էկոնոմիկայի, ֆինանսների, զբոսաշրջության, սոցիալական հարցերի նախարարական պաշտոնները։ Եգիպտոսում ծնված Արտին Էթմեջյանը երկու անգամ ընտրվել է Սիդնեյից ոչ հեռու գտնվող Ռայդ քաղաքի քաղաքապետ։ Նրա օրոք քաղաքային խորհուրդը Ստեփանակերտի հետ բարեկամական հարաբերություններ հաստատելու մասին որոշում էր կայացրել։ Լիբերալ կուսակցությունը երկրի խորհրդարանում ներկայացնող Թիմ Ուիլսոնը հայկական արմատներ ունի մոր կողմից։ Ներկայացուցիչների պալատում նա բարձրացրել է հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչելու հարցը։ Հայերը Ավստրալիայում հաջողակ են նաև այլ բնագավառներում։ Բասկետբոլիստ Բրայան Գյուրջանը ծնվել է Կալիֆոռնիական Գլենդելում, սակայն սպորտային կարիերան զարգացրել է Ավստրալիայում։ Մինչ վերջերս նա եղել է երկրի բասկետբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ։ Դրանից առաջ մարզել է Ավստրալիայի բազմակի չեմպիոն Սիդնեյ Քինգս թիմը։ Լիբանանում ծնված Քրիս Հալաջյանը հայտնի ավտոմրցարշավորդ է։ Նա հաջողությամբ հանդես է գալիս Ֆորմուլա 1 ու Ֆորմուլա 3 դասերի մրցարշավերում։ 2004-ին դարձել էր Ավստրալիայի մրցարշավային սպորտի պատմության մեջ ամենաերիտասարդ չեմպիոնը։ Հունահայերի ընտանիքում ծնված Ջորջ Դոնիկյանը սիրված հեռուստահաղորդավար է։ Աշխատել է CBS World News, Nine Network, Ten News հեռուստաընկերություններում։ Այժմ զարգացնում է իր սեփական Դոնիկյան մեդիա կոչվող ցանցային ալիքը։ Երվան Զանազանյանի հիմնած Երվանդ ֆոտոստուդիան Մելբուրնում է գտնվում։ Զանազանյանը դասվել է աշխարհի 5 լավագույն հարսանյաց լուսանկարիչների շարքին։ Նա ընտանեկան ֆոտոդինաստիայի 3-րդ սերնդի ներկայացուցիչն է։ Վարպետի հայրը եղել է Եթովպիայի արքա Սայլե Սելասիայի արքունյաց լուսանկարիչը։ Ղազախստանի Սիդնեյ տեղափոխված Սլավա Գրիգորյանը հիանալի գիտարահար է, բազմաթիվ երաժշտական մրցույթների հաղթող է, հանդես է եկել տարբեր ֆիլարմոնիկ ու սիմֆոնիկ նվագախմբերի հետ, ղեկավարում է Սաֆիր կոչվող գիտարահարների քառյակը։ Հայերը կանաչ մարտցամակում իսկապես հաջողված են ու հեղինակավոր։ Որպես քաղաքական գործիչ դուք դեռ երիտասարդ եք եւ դեռ վստահ եմ մեծ ապագա ունի ձեր կարիերան։ Ինչպեսին եք պատկերացնում Գերիս Բերեջիկյանին տարիներ անց։ Շիտակը ես բնավ չէի Երևանային կամ ակնկալել, որ գլայի մեր նահանգի վարչապետը, որովհետեւ նա Ավստրալիայի ամենամեծ նահանգն ունի 6 նահանգ։ Նահանգը, որ ես կներկայացնեմ, մեր բոլոր երկրի 1/3 ժողովուրդն է։ Եվ Հայաստանի բնակչությունից էլ է մեծ, ես էլ չեմ ասում, թե Հայաստանի պետական բյուջեից քանի անգամ է մեծ ձեր նահանգի պետական բյուջեն։ Չիտակը, բայց մենք մեր երկիրը բարեբախտաբար շատ հարուստ երկիր է, շատ պայմանները շատ տարբեր, չես կարող հաղթադել, բայց շիտակը, որ պարտականությունս արդեն ձանր է, վաղ կար, որ չէի հաղթել մարդի մեր ընդդիմությունը, ուրեմն հիմա շատ ուրախ եմ, որ 4 տարի ունի մեր նահանգը առաջ բերելու, որոշ աշխատանքներ շարունակելու, լմնցնելու, և շատ կողմ եմ հիմա պաշտոնովս, և եթե նույնիսկ կյանքի ինձ ես է, որ ընդրվեցար վարչապետ և լավ աշխատանք տվիր, ես ակնոգով շատ կողմ։ Բայց ասում են, վատն է այն զինվորը, որը չի ուզում գեներալ դառնալ, օրինակ ես ձեզ լավ էլ կպատկերացնեմ Ավստրալիայի վարչապետի պաշտոնը։ Ես հիմա շատ կողմ եմ, և ճիշտ ասեմ ձեզ, ես միշտ հավատացած եմ, որ ինչ կորձ որ ունես, պետք է լավ ունես այդ կորձի մեջ, շատ պետք չէ մտածես հաջորդ աշխատանքի մասին, շատ մտածես հաջորդ աշխատանքին ներկայից պայմաններում մեջ լավ կորձ չես ստանալ, ուրեմն ես մեծ պատասխանատվություն ունեմ, Երևանից եք 8 միլիոն ժողովրդի լավությունը իմ ուսերս վրա է, մեր նահանգի ապականի մուսերս վրա է, և երկրին լավությունն էլ մուսերս վրա է, որովհետև մեր նահանգ ամենի մեծն է, մենք շատ օգտակար ենք անշուշտ երկրի լավատեսության, երկրի հարաշտիմության։ Ձեր նահանգը Ավստրալիայի այն կարծեմ միակ նահանգն է, որը և ճանաչել է հայոց ցեղասպանությունը դատապարտելով այն, և նաև ճանաչել է Արցախի ժողովրդի ինքնորոշվելու իրավունքը։ Եվ ես կարծում եմ, որ դա նաև ձեր ջանքերի արդյունք է։ Չէ, Շիրակը, միակ իմ ջանքերիս արդյունքը չէ, ճիշտ ասեմ, 20 տարի առաջ այդ ժամանակի վարչապետը և իր փոխանորդը, այսինքն opposition լուսակցությունը, երկու օտար էին, երկու ճանաչան, ճանցան։ Այո, ճիշտ է, որ Հայկ Հաղութը
նամալավան թայթադի հանցնախումբով եւ ուրիշ աշխատանքներով կարողացանք խորհրդարանի անդամներուն համոզել, բայց կարևորը հիշել, թե օտար անձնավորություններ են, որ ճանաչան վարչապետ Պաշտոնի մեջ։ Այո, ես հիմա վարչապետն եմ եւ բարդեմ, որ իմ նահանգը ճանաչած է չարցը, ճանաչած է Ղարաբաղի անկախության իրավունքը, բայց ասեմ ցեզ, որ որպես հայ քաղաքուտ կարողացած ենք համոզել օտար համայնքին աս շատ կարևոր հարցերով։ Ուրիշ նահանգներն էլ ընդունած են, միայն մեր երկրի կառավարությունը դակավին չի ընդունած, բայց հույս ունիմ, որ այդ մեկնակը լա։ Այ այդ դրա մասին էի ուզում հարցնել, Դաշնային մակարդակով առայժմ ճանաչված չէ ցեղասպանությունը։ Չէ, ոչ սակայն։ Այդ ուղությամբ ինչ աշխատանք է տարվում եւ որքանով է իրատեսական ըստ ձեզ։ Շատ աշխատանք են տանում մեր գազմագերբությունները եւ ես հուսով եմ, որ մի քանի տարիից, եթե ոչ ավելի շուտ, տեղի ունենա այս մեկը։ Մի լավ օրինակ կա Միացյալ Նահանգներում Գլենդելի նախկին քաղաքապետը պաշտոնավարելուց հետո Հայաստանում բարձր պետական պաշտոն ստանձնեց, հա, Սփյուռքի հարցերով հանձնակատար դարձավ։ Դուք ձեզ կարող եք պատկերացնել Հայաստանում ինչ որ պաշտոնյայի դերում։ Հետագա։ Ճշմարտն աս հարցերը, ես բնավ քաղաքապարտություն եմ Հայաստանի, այսինքն գարզեմ շատ տարբեր է մեր ժողովրդավարությունը, շատ գտարբերի հաջողություն գմախտեն բոլոր անձնավորություններում, որ կարողություն ունեցած են այդ մեկը ընելու, բայց իմ աբակայիս մեջ չէ մեկը, բայց գուզեմ ասել, թե ոյբ է ձևով կարող եմ իմ հայրենիքիս, իմ ասկիս օգտակար գտնվել անշուշտ միշպիտ հետապն թեմակ ճյուղերը, բայց ոչ քաղաքական կետնի վրա։ Ինգլեդիս, ձեր կարիերայի հաջողության փայլուն այդ օրինակը ոգևորել է շատ հայերի եւ դեռ շատ երկար կոգևորի։ Ես շնորհակալ եմ ձեզ։ Գրգին, ես եմ շնորհակալ ճանաչում։ Մերսի։ Մի ավանդական նվեր ունեմ, սա 15 տարվա արցախյան կոնյակ է, որը կոչվում է Աշխարհի հայերը, դա մեր հաղորդաշարի անունն է։ Արտադրված է ընդամենը 100 օրինակով եւ տեսեք, սա երկրորդն է։ Ա, շատ շնորհակալ եմ։ Շատ օգնեցաք, շատ մերսի, շատ շնորհակալ եմ։